Ընդամենը 1 համար պետք է արդեն սուր գրքից, այսօրվա падգամը 5 տակարանից կլինի, հատվածը հիմնված է 5 տակարանի, Երեմիա մարգարեության 33-րդ գլուխ 3-րդ համար։ Книга пророка Иеремии, 33-я глава, 3-й стих. Երեմիա մարգարեության գիրք 33-րդ համար, 3-րդ համարը։ Գլուխ 3-րդ համար։ Կանչիր ինձ, եւ ես պիտի պատասխանեմ քեզ։ Եվ քեզ մեծ ու հզոր բաներ պիտի ցույց տամ, որ դու չգիտես։ Աստված օրհնի խոսքի ընթերցումը համեցեք նստեք։ Շաբաթ օր է։ Եվ Հովիվը իր գրասենյակից զանգահարեց իր կնոջ ձեռքի հեռախոսի վրա։ Եվ երկար սպասելուց հետո հեռախոսը դրեց, քանի որ կինը չէր վերցնում հեռախոսը։ Հովիվը մի քիչ ժամանակ անց նորից զանգեց, բայց տան հեռախոսի վրա։ Եվ կինը վերցրեց հեռախոսը։ Հովիվը հարցրեց, թե ինչու առաջի զանգի ժամանակ, երբ որ ձեռքի հեռախոսի վրա զանգեց, չէր վերցնում հեռախոսը։ Կինը ասեց, որ ոչ մի զանգ չի եկել իր վրա։ Այս հրադարձությունը կմոռացվեր, եթե չլիներ երկու շաբթի օրվա Հովիվի գրասենյակի մեջ եկած զանգը։ Զանգողը մի տղամարդ էր, որը խոսում էր ինչ-որ զանգի մասին, որ շաբաթ օրն է եղել։ Հովիվը երկար չէր կարողանում հասկանալ, թե ինչի մասին է գնում խոսքը։ Եվ մարդը բացատրեց, զանգը գնում էր, զանգում էր հեռախոսը, բայց այդպես էլ ես չվերցրի, ես չպատասխանեցի։ Այն ժամանակ Հովիվը հիշեց շաբաթ օրվա պատահածը, ներողություն խնդրեց մարդուն, որ անհանգստացրել է, եւ բացատրեց, որ ուզել է զանգի իր կնոջը, բայց երևում է, որ համարը շփոթել է։ Այն ժամանակ այդ մարդը ասեց, բայց թույլ տվեք ես ձեզ պատմեմ, թե ինչ է տեղի ունեցել։ Տեսեք, շաբաթ օրը ես որոշել էի իմ կյանքին վերջ տան։ Եվ մինչ դա անելը, ես դիմեցի Աստծուն ասելով, եթե նա կա, եւ նա լսում է ինձ, եւ նա չի ուզում, որ ես այդ քայլին գնամ, թող ինձ նշան տա։ Ճիշտ այդ ժամանակ հեռախոսը զանգեց, երբ որ մոտեցա հեռախոսից, էկրանի վրա գրված էր ամենակարող Աստված։ Ես երկար նայում էի եւ չէի համարձակվում վերցնել հեռախոսը։ Եկեղեցին, որտեղ ծառայում էր այդ Հովիվը, կոչվում էր ամենակարող Աստծո բնակարան։ Արդյոք ինչ-որ մի անկարելի բան կա Աստծո համար։ Ոչ, սիրելիներ, անշուշտ ոչ։ Այսօր մեր հատուկ հաղորդության պաշտամունքի պիտի խոսենք հրաշալի թեմայի շուրջը. Կանչել Աստծուն ամեն օր, վազվանիե к Богу каждый день։ Որքան ենք մենք լուրջ վերաբերվում այս կարևոր գործին մեր կյանքի մեջ, կանչել Աստծուն ամեն օր։ Որքան է քրիստոնեայի համար կարևոր ամեն օր դիմել Տիրոջ, կանչել նրան։ Որքան է կարևոր մեր կենթանի հաղորդակցությունը Աստծո հետ։ Որքան է կարևոր, որ ամեն մեկս, ես եւ դու ունենանք աղոտկի կյանք։ Մեր կյանքի ունայնության մեջ, մեր ունայն կյանքի մեջ, մենք անգամ զբաղված ենք, որ անգամ մոռանում ենք ամենակարևորը, կանչել Աստծուն ամեն օր։ Մանավանդ, որ Աստված ցանկանում է, որ մենք կանչենք իրեն։ Նա ուզում է, որ մենք իրեն կանչենք։ Կարծածած մեկ համարի վրա եկեք նայենք, թե որքան ենք մենք հաճախ կանչում իրանունը, եւ ինչ է Աստված խոստանում բոլոր նրանց, որ կանչում են իրեն։ Մինչ հաղորդությունը ընդունելը, ուշադրություն դարձնենք, սիրելիներ, այս երկու հարցերին, որ նոր տվեցինք, ստանալով պատասխանը, որովհետև ամեն մեկիս քրիստոնեական կյանքի համար խիստ կարևոր պատգամ է այսօր։ Եկեք նորից թարմացնենք, քանի որ մեկ համար է նորից կարդանք։ Կանչի ինձ, եւ ես պիտի պատասխանեմ քեզ, եւ քեզ մեծ ու հզոր բաներ պիտի ցույց տամ, որ դու չգիտես։ Երկու
պատասխան կտեսնենք այդ հարցերին, որ մենք տվեցինք նոր։ Առաջինը, մենք պիտի կանչենք տիրոջը, կամ ես պիտի ինձ համար կարևոր է կանչել տիրոջը եւ անել այդ ամեն օր։ Տեքստից երևում է, որ Երեմիա Մարգարեն այս խոսքը ստացավ Աստծուց, երբ որ նա բանտի մեջ էր։ Տարապան կրած Մարգարե էր այս Մարգարեն։ Ինչու համար վերցրեցին եւ փոսը գցեցին, սիրելիներ, որովհետեւ Աստծո խոսքը կքարոզեր, ճշմարտությունը կասեր ժողովրդին։ Ճշմարտությունը ոչ մի ժամանակներում չեն ողջունել ժողովուրդը, չեն սիրում, այսօր էլ չեն սիրում։ Քրիստոսի ավետարանը դա ճշմարտություն է։ Երեմիան Աստծուց խոսքը ստանար եւ կտար ժողովրդին։ Բայց ժողովուրդը չեն ընդունում, հանդիմանում էին, հակառակվում էին։ Ուրեմն այս խոսքը 33-րդ գլխի մեջ, որ գրված է Երեմիա Մարգարեության, Մարգարեն ստացավ, երբ որ բանտի մեջ կգտնվեր։ Աստված, եթե առաջի համարից կարդանք, հաստատում է իրեն եւ ասում է, որ ինքը որ դիմում է հիմա Մարգարեին եւ իր գրքին իր խոսքն է փոխանցում ժողովրդին, մեկն է, որը ստեղծել է երկինքն ու երկիրը, որը հաստատել է ամեն ինչ եւ նրա անունը։ Ուրեմն օրիգինալի մեջ Յահվե գրված, որ հրեաները այդ բառը չեն վերցնում իրեն շուրթերի վրա, Եհովա է թարգմանված թարգմանչների կողմից, Ադոնայ, որ կասեն հրեաները։ Եվ իմ ես եմ կասել Տերը։ Մարգարեի գիտակցության մեջ չէ կարում տեղավորվեն, թե ինչ ճշմարտություն է սա եւ ինչ է փոխանցում Աստված իր ժողովրդին։ Մինչ հասկանալը, թե ինչի մասին է գնում խոսքը, եկեք մեր ուշադրությունը դարձնենք, թե ու մենք դիմում աղոթքի ժամանակ։ Պատահական չի, եթե առաջի համարից նայենք, ներկայանում է Տերը։ Նայեք, երկրորդ համարում գրվում է, այսպես է ասում Տերը, նրա արարիչը, Տերը, որ ստեղծեց ու հաստատեց այն, Տերը է նրա անունը, Եհովա է նրա անունը, թարգմանիչները հետո թարգմանեցին։ Ում կդիմենք։ Նախ կարևոր է հասկանալ, ամեն օր ես ում առջև եմ գալիս։ Երբ որ պաշտամունքի կգամ, մի քիչ ծառայողների հետ խոսում էինք աղոթաժողովի ժամանակ, աղոթաժողովից առաջ, ում առջև կգամ, ուր եմ գալիս, ով լինել է Աստծո, գիտեմ, Աստված ներկայանում է, մինչ ասել է ինձ կանչի, նա ներկայանում է եւ ասում է, ես մեկն եմ, որը ստեղծել է երկինքը, երկիրը, ամեն ինչը։ Իր խոսքով է ստեղծել։ Աստծո խոսքը ստեղծագործական գործողություն ունի։ Աստծո խոսքը ստեղծագործական զորություն ունի։ Նա ասում է եւ լինում է, որովհետեւ կյանքի աղբյուրն է նա, նրանից կբխի ամեն բան։ Ամբողջ տիեզերքը եւ ինչ որ կտեսնենք երկնքում վերևը, երկրի վրա, ամեն ինչ Աստծո խոսքով է ստեղծված։ Եզերքի մեջ չկա մի բան, որ չպատկանա Աստծուն, որովհետև ամեն ինչ պատկանում է Տիրոջը եւ իր իշխանության տակ։ Նա է Աստվածը, երկինքի ու երկրի արարիչը, որին մենք մոտենում ենք։ Եթե ասում ենք, որ նա է Աստվածը եւ ինքը կասի, ես եմ Տերը, ուրեմն իրեն մոտենալով ինչ է պետք, այն ինչով մենք միշտ կսկսենք պաշտամունքը, փառաբանություն։ Կմոտենանք մեկին, որը միակն է ամբողջ տիեզերքում, որը փառքերի եւ փառաբանության արժանի է։ Ուրիշ ոչ մեկը, ոչ մարդը, ոչ հրեշտակները, որևէ մեկը փառքերի եւ փառաբանության արժանի չէ։ Գենքի աղբյուրը, որից բխեց ամեն ինչ, նա արժանի է փառքերի։ Եվ ուրեմն երբ որ մենք մոտենում ենք, մենք փառաբանում ենք նրան։ Եվ այս փառաբանությունը երկու ուղղությամբ կկատարվի։ Փառաբանում ենք հասկանալով, թե ով է նա, նրա ով լինելը։ Մենք փառաբանում ենք հենց այնպես չենք փառաբանում, որովհետև գիտակցում ենք Աստծո ով լինելը։ Եվ հետո շնորհակալություն ենք հայտնում, փառաբանում ենք նրան նրա բոլոր արած գործերի համար,
Ուշադրություն դարձրեք, փառաբանությունը երկու բաժնից է, երկու ուղղությամբ կգնա Աստծուն։ Փառաբանում ենք հենց իր համար, իր ով լինելու համար, եւ փառաբանում ենք իր գործերի համար, ինչ որ նա արել է եւ ինչ որ նա անում է այսօր։ Երբ որ ես կանգնում եմ Աստծո առաջ, երբ որ ես եւ դու կանգնում ենք Աստծո առաջ, անհրաժեշտ է հիշել, ում ենք մենք դիմում։ Աստված կամենում է, որպեսզի մենք կանչենք իր անունը ամեն օր։ Քանի որ մեզ ստեղծել է հենց դրա համար, որ մենք հաղորդակցվենք իրեն։ Մենք ստեղծված ենք հրաշալի եւ ուրախ հաղորդակցության համար Աստծո հետ։ Բացի դրանից, Աստված կամենում է, որ ամեն առավոտ, ցերեկը, երեկոյան, երբեմն էլ գիշերը կանչենք նրան։ Աստծո կանչելու կարևորությունը տեսել են բոլոր Աստծո մարդիկ, բոլոր արթարները։ Մենք կարող ենք իջել արթար Աբելին, ինչ կաներ, Աստծո կենդանի Աստծո անունը կկանչեր, Նոին, Աբրահամին, Մովսեսին եւ ուրիշներին։ Դանիելի մասին, Դանիել մարգարության մեջ գրված է, որ մարգարեն 3 անգամ գաղութեր, քանի որ գերիության մեջ էին Իսրայել ժողովուրդը, պատուհանները իր պատուհանները դեպի Երուսաղեմ կբացեն, եւ 3 անգամ օրեկան գաղութեր, 3 անգամ կկանչեր Աստծո Սուրբ անունը, անգամ թագավորի հրամանը չկարողացավ արգելք հանդիսանել, որպեսզի այդ հրաշալի սովորությունը ինքը դադարի։ Ոչ մեկը չկարողացավ ստիպել Դանիելին, որ նա չկանչի իր Աստծո անունը։ Ամեն օր եւ գիշեր աղոթում էր նաեւ Տերը իր երկրային ծառայության ժամանակ։ Տեր Հիսուս, ինքն իրենով Աստված եւ եկած մարմնով երկրի վրա ծառայելու համար եւ իր կարեւոր առաքելությունը կատարելու համար, չեն պատկերացնում իր կյանքը երկրային, իր ծառայությունը առանց հոր հետ հաղորդակցվելու։ Նա կանչում էր Աստծո անունը։ Գրված է, որ առավոտ կանուխ նա գնաց անապատը եւ աղոթեց այնտեղ։ Մեր Տերոր ծառայությունը շատ ծանրաբերված էր, շատ ծանրաբերված էր Տերի ծառայություններով։ Գրված է, որ բոլոր ծառայություններից հետո գնաց լերը եւ ամբողջ գիշեր աղոթքի մեջ եղավ։ Սա ինչ է սիրելիներ։ Տեր Հիսուս, որը մեր օրինակն է, իր կյանքի օրինակով, իր մեծ օրինակով ցույց է տալիս մեզի, թե ինչպես մենք պիտի կանչենք Աստծուն ամեն օր։ Ուրեմն, Տերը երկնքի ու երկրի արարիչն է, կոչ է անում ժողովրդին, որ կանչեն իրեն, դիմեն իրեն։ Այսօր նույնպես, ինչպես այն հին ժամանակներում, Տերը կանչում է քեզ եւ ասում է. Տերը այս խոսքը այսօր սիրելի եղբայր եւ քուր քեզ կասի, կանչի ինձ, ասում է Տերը, կանչի ինձ, կասի Տերը այսօր։ Եվ մենք, որպես կենդանի հոգիներ Աստծո ստեղծված, ունենք այդ կարիքը հաղորդակցվելու Աստծո հետ։ Պիտի հիշենք, որ այս կանչը, որ ինքը Աստված կոչ կանի, որ մենք կանչենք իր անունը, որ գանք իր ներկայության մեջ, շատ կարևոր է հիշել, որ սա պետք է կիրառել ամեն օր։ Չպիտի անցնի մի օր, որ մենք օրը հանգիստ անցկացնենք առանց աղոթքի կանգնելու Աստծո առաջ։ Ինքն է սպասում մեզ։ Ինչ ենք անում մենք, երբ որ ինչ-որ մի կարևոր մարդ սպասում է մեզ, մի կարևոր հանդիպում ունենք, մենք հագնվում ենք ամենալավ հագուստը։ Մենք ժամին կնայենք եւ մի ժամ էլ շուտ տնից դուրս կգանք, որ հանկարծ չուշանանք։ Մենք անում ենք ամեն ինչ, որը այդ մարդու հետ հանդիպումը տեղի ունենա։ Աստված, ամենակարող արարիչը երկնքի ու երկրի, ժամ ունի իմ եւ քո հետ պայմանավորված։ Ժամ ունի պայմանավորված եւ ասում է կանչի ինձ։ Ինչ է կատարվում, երբ որ մենք չենք անցնում այս խոսքերի մոտով։ Ինչ է կատարվում, երբ որ մենք անտարբեր չենք լինում այս խոսքերի նկատմամբ։ Երբ որ մենք կանչում ենք Աստծո անունը։ Գրված է. Կանչիր ինձ եւ ես պիտի պատասխանեմ քեզ, եւ քեզ մեծ ու հզոր բաներ պիտի ցույց տամ, որ դու չգիտես։
Ինձ պետք է կանչեր տիրոջը երկրորդը։ Եվ նա կլսի եւ կպատասխանի ինձ։ Դու կանչիր ինձ, ասի Աստված, եւ ես քեզ պիտի պատասխանեմ։ Մենք չենք կանչում, բայց պատասխան ենք ուզում երբեմն։ Աստված ասի, ասի սկզբից կանչի, նոր հետո ես պիտի պատասխանեմ։ Այստեղ դեսնենք Աստծո, Եհովա Աստծո հրաշալի մեր տիրոջ հավատարմությունը։ Ինչ կնշանակի կանչիր եւ ես պիտի պատասխանեմ։ Ես հավատարիմ եմ, դու կանչիր, քեզանից դա կպահանջվի, ինձանից կպահանջվի պատասխանելը։ Աստված ուխտ ուներ կապածիր Իսրայել ժողովրդին։ Այս խոսքերը մարգարական խոսքեր են, որ Իսրայել ժողովրդին կպատկանան։ Եվ այս սկզբունքները, այն ճշմարտությունը, որ աշխատում են այսօր, դա կնշանակի, որ նաև մեզ կպատկանան այս խոսքերը, որովհետև Աստված եւ իմ եւ քո հետ ուխտ կապեց իր որդու Հիսուս Քրիստոսի արյան միջոցով։ Եվ նա, որ ուխտ է կապել իմ եւ քո հետ, ինձ եւ քեզին նույնպես կասի, կանչիր ինձ եւ ես քեզ պիտի պատասխանեմ։ Եվ կասեմ, ուշադրություն դարձրենք այս երկրորդ մասին, երրորդ համարին։ Եվ քեզ մեծ ու հզոր բաներ պիտի ցույց տամ, որ դու չգիտես։ Մեծ ու հզոր։ Շատ հետաքրքիր է հզոր բառը, օրիգինալի մեջ նայել հզոր, որովհետև այստեղ իրականության մեջ թարգմանությունները ցույց չեն տալիս։ Աստված օգտագործում է զինվորական տերմին, զինվորական տերմինը օգտագործվում։ Մի խոսք է օգտագործվում, որ կվերաբերվի ամրացված քաղաքներին, գիտեք, այնի недоступные города, писи քաղաքներ կային հին աշխարհում։ Աստված ասի, դու ինձ կանչիր, ես պիտի պատասխանեմ։ Եվ հզոր բաներ պետք է անեմ կյանքի մեջ։ Այն, որտեղ որ հնարավոր չի մտնել, ես քեզ պիտի տանեմ այդ տեղերը։ Այստեղ օգտագործվում է մի տերմին, որ նշանակում է, որ Աստված ծրագիր ունի, ծրագիր ունի մարդկության նկատմամբ, պատմության, ծրագիր ունի Իսրայել ժողովրդի։ 33 գլուխը, եթե հետո նայենք կարդալու լինենք, պիտի տեսնենք Աստծո ծրագիրը։ Աստված ասի, դա գաղտնիք է իմ մեկնաբանությունն է, գաղտնիք է դա, բայց ես պիտի դա բացեմ, պիտի բացեմ քեզ, մի ժողովրդի պիտի բացեմ, որի հետ ես ուխտ ունեմ կապած։ Եվ պիտի կիսվեմ այդ գաղտնիքի հետ, մեծ ու հզոր բաներ պիտի ցույց տամ, որ դու չգիտես։ Աստված քոչ է անում իր ժողովրդին կանչել իրեն, և հետո մի քանի խոստումներ է տալիս։ Կպատասխանեմ քեզ նախ եւ առաջ։ Աստված չի թողում առանց պատասխանի որևէ մի աղոթք։ Երբեմն պատասխանը լինում է ոչ։ Մենք չպիտի զարմանանք կամ նեղանանք, ինչպես երբեմն լինում է, որովհետև ոչը նույնպես պատասխան է։ Սակայն այս հատվածին մեջ խոսքը գնում է այո պատասխանի մասին։ Երբ որ Աստված ասում է այո, Տերը խոստանում է, որ կպատասխանի նրան, ով որ կանչի։ Եվ երկրորդը ցույց կտա մեծ ու հզոր բաներ, մեծ ու հզոր բաներ պիտի ցույց տա։ Այսինքն Աստծո կողմից անպայման գործողություն պիտի կատարվի։ Երբ որ մենք կանչում ենք, նա պատասխանում է, այդ պատասխանը կնշանակի, որ մեր կյանքի մեջ բաներ պետք է կատարվեն։ Произойдут действия. Աստված պիտի անի դա։ Երբ որ Մովսեսը կանչում էր Աստծո անունը, ձեռքերը բարձրացրած Իսրայել ժողովրդի համար, երբ որ Իսրայելը պատերազմի մեջ էր, կանչում էր, եւ Տերը պատասխանեց, եւ Տերը հաղթություն էր տալի իր ժողովրդին։ Երբ որ հավատացյալները հավաքվել էին Պետրոսի համար աղոթելու մեկի տունը, նրանք չէին պատկերացնում, որ աղոթքը այդքան մեծ զորություն ունի, անգամ իրենք հավատացյալները իրենց համար անակնկալ էր, անսպասելի էր, չէին սպասում, որ ընդամենը մի քանի ժամից հետո իրենց աղոթքից Պետրոսը պիտի լինի իրենց կողքը, որովհետև Պետրոսը բանտի մեջ է իր հավատքի և իր քարոշչության ծառայության պատճառով։ Չհավատացին իրենց աչքերին, երբ որ տեսան Պետրոսին,
Աստված ասի, կանչեցեք ինձ եւ ես անկարելին կարելի պիտի դարձնեմ։ Զարմանալի չի։ Աստված ուղարկեց իր հրեշտակը, բացեց դռները, այն երկաթի եւ հաստ դռները բանտի բացեց եւ դուրս հանեց Պետրոսին։ Պետրոսին ինքն էր չէր հավատում, մտածում էր թե դա տեսիլք է, բայց հետո հասկացավ, որ դա իրականություն է։ Որովհետեւ Աստծո համար անկարելի որևէ մի բան չկա։ Ինչ որ մարդկության կողմից անկարելի է, Աստծո համար կարելի է։ Եթե բոլոր ավելին քան 6 միլիարդ մարդ կա այսօր երկրի վրա, ասեն աննարի է դա, Աստված ասելու է, այո կարելի է եւ դա լինելու է։ Ի հակառակ բոլոր մարդկանց կարծիքին, որովհետեւ անկարելին կարելի դարձնող Աստծո մասին ենք խոսում մենք սիրելիներ։ Շատ կարևոր է աղոթքի ժամանակ, Աստծուն կանչելու ժամանակ ուշադիր լսեք, այստեղ շատ կարևոր բան պիտի խոսենք։ Կասկածանք, որպեսզի չլինի։ Շատ ժամանակ մեր մեզի, այսպես ժողովրդական պիտի ասեմ, մեր տունը քանդում են հենց կասկածանքները։ Գալիս Աստծուն, աղոթում ենք, կանչում ենք իր անունը, իր խոստման համաձայն, հետո կասկածում ենք։ Հետո աղոթքը ամեն ենք ասում եւ հետո սկսում քննարկել, տեսնես ինչ կլինի, ոնց կլինի, ինչպես կլինի, որտեղից կլինի։ Դրամա, մենք ինքներս, ոչ Սատանան, ոչ էլ մենք ինքներս բլոկիրովկա ենք անում մեր աղոթքը, սիրելիներ։ Եթե միչեւ առաստաղ կգնա մեր աղոթքը եւ չի հասնի երկինք, որովհետեւ կասկածանք կար այդ աղոթքին մեջ։ Երբ որ կանգնում ենք Աստծո առաջ, անհրաժեշտ է առանց որևէ մի կասկածանքի ամուր հավատքով դիմել Տիրոջին։ Եվ դա պետք է անել ամեն օր։ Տերը կամենում է, որ դա մենք անենք ամեն օր։ Եվ որքան որ մենք այսպես մեծ հավատքով եւ համարձակությամբ դիմենք Տիրոջը, այնքան օրից օր պիտի զարմանանք, թե ինչ մեծ ու հրաշալի գործեր է Աստված անելու, անում եւ անելու մեր կյանքի մեջ, որ ինքներս ենք զարմանալու սիրելիներ։ Չես հասցնելու ծնկներից ելնես եւ ստանալու ես Աստծուց պատասխան ուրախանալով, Սուրբ Հոգին ցույց է տալու, որ դա նոր քո աղոթած աղոթքի պատասխանն է, նոր կանչեցիր Տիրոջը եւ նա քեզ պատասխանեց։ Իմ հոգևոր փորձառության մեջ 23 տարվա շատ աղոթքների Աստված պատասխանել։ Բայց մեկ օրինակ եմ ուզում բերեմ Աստծո փառքի համար եւ իր Սուրբ Եկեղեցու շինության համար։ Ծնկի վրա մի օր աղոթեցի, որ Աստված ինձ տղա տա։ Եվ խնդրեցի կոնկրետ, գիտեք, Աստված սիրում է կոնկրետ աղոթքը, որպեսզի այդ երեխան լինի ճիշտ ինձ նման, մի քիչ ծիծաղելի է, բայց պատմում եմ ինչպես եղել։ Խնդրեցի, որ ճիշտ ինձ նման լինի։ Աղոթքից հետո, քան որ դա առավոտ էր, իմ մենիկ պահի ժամանակն էր, աղոթքից հետո բացեցի սառնոց գիրքը եւ որպեսզի կարդամ Աստծո խոսքը, հերթականությամբ ինչ որ կարդում էի։ Եվ 116 սառնոցի առաջին երկրորդ համարների մեջ դեռ ծնկի վրա, մեկ րոպե առաջ էր, մեկ րոպե էլ չկար աղոթել, Աստված պատասխանեց ինձ. Սիրում եմ Տիրոջը։ Քանի որ նա ինձ ձայնն ու աղերսանքը լսեց, քանի որ ականջն ինձ խոնարհեցրեց, ուստի ամբողջ կյանքումս նրան եմ կանչելու։ Այս վկայության ճշմարտությունը մարկն է ձեր աչքերի առաջ, փառք Աստծուն դրա համար։ Աստված, որը կոչ անում իր ժողովրդին կանչել իր անունը, նաև խոստանում է, որ պիտի պատասխանի։ Աստված, որը կոչ անում այստեղ ինձ եւ քեզ այսօր, որ մենք ամեն օր հաղորդակցություն ունենանք իր հետ, մի օր մեկի կանչին չպատասխանեց։ Մի օրին միացին որդին խաչի վրայից կանչեց։ Կանչեց, էլի, էլի, լաբասաբաթանի, Աստված իմ, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Աստված չպատասխանեց։ Հիսուսի հոգու խորքից է ելնում այս աղաղակը, այն մեծ ծանրությունը, որ իմ և քո մեղքերի համար դրված է իր ուսերի վրա, տանելով իմ և քո հանցագործությունները, անգամ հայրը երես թեքեց այդ պահին, որպես այդ սուրբ զովը
լիովին կատարվի, մինչև վերջ կատարվի, որպեսի վճարվի իմ և քո հոգու գինը, որպեսի թափվի այն Սուրբ Արյունը։ Մի օր հայրը որոշեց այս կանչին աղաղակին չպատասխանեն, որպեսի նույն այդ Սուրբ Արյան միջոցով ինձ և քեզ փրկի, և ասի, կանչի ինձ, և ես քեզ կպատասխանեմ։ Ինչպես չսիրես այսպեսի Աստծուն, ինչպես չպաշտես այսպեսի Աստծուն, ինչպես է կարելի չհետևել այսպեսի տիրոջը, ինչպես է կարելի անտարբեր լինել իր խոսքի նկատմամբ իր նկատմամբ։ Մենք կխոսենք իրական, կենդանի, սիրո, գտած, ողորմած, ներող, բազմողորմ Աստծո մասին։ Եթե մինչև հիմա չես կանչել Հիսուսի Սուրբ Անունը, որպեսզի նա ների քո մեղքերը, այսօր է օրը սիրելի անմահ հոգի, այսօր կանչի Հիսուսի Սուրբ Անունը, և նա խոստանում է, որ պիտի պատասխանի, որովհետև 2000 տարի առաջ ճիշտ դրա համար է, իմ և քո համար է խաչի վրա կախված, մեղված, որպեսզի լրիվ լիովին կատարի փրկության գործը այս օրվա համար, որպեսզի մենք կանչենք իր անունը և նա մեզ պատասխանի։ Ամեն մեկս ունեցել ենք այդ հրաշալի օրը, և մենք պարծանքով և փառաբանության առ Աստված կարող ենք դրա մասին այսօր վկայել։ Բայց սիրելի անունը հոգի, եթե այսօր դեռ չես կանչել Աստծո անունը, նա սպասում է։ Մենք արդեն իսկ պաշտամունքի սկզբից տիրոջ Սուրբ ներկայությունը, Սուրբ հոգու ներկայությունը տեսանք, և նա այստեղ է։ Նա այստեղ է։ Սուրբ հոգին այս րոպեների ընթացքում խոսում է քո հետ։ Աստված սիրում է քեզ։ Եթե անգամ բոլոր մարդիկ քեզանից երեսթեք են, իմացի, կամ մեկը, որ սիրում է քեզ, և կամ մեկը, որ երբեք քեզանից երես չի տեկելու, Աստված է իր անունը, որի բնությունը սեր է։ Եթե բոլոր մարդիկ լքեն քեզի, Աստված երբեք չի լքելու։ Անգամ գրված է, եթե քո ծնողներն էլ քեզի թողեն, ես քեզ չեմ թողի, Աստված չի թողի։ Մենք հիմա այդպիսի Աստծո ներկայության մեջ ենք գտնվում, սիրելիներ։ Եթե մեղքերից մեջ ես, եթե մինչև հիմա այն մեղքերի բերը չես տվել Հիսուսին, այսօր է օրը, ով սիրելի մեղավոր, ով սիրելի անմահ հոգի, ապաշխարիր, աշխարիր շուր արի դիվի Աստված, կանչիր Աստծո անունը, և նա քեզ իր գաղտնիքները պիտի ցույց տա, պիտի բացի, մեծ ուզոր բաներ պիտի ցույց տա, որ մենք չգիտենք։ Այո, ցույց է տալիս, և փառքին են դրա համար։ Այսօր կարևոր երկու ճշմարտության մասին խոսեցինք։ Առաջինը, ես պիտի կանչեմ, ինձ համար կարևոր է կանչել Տիրոջը և այդ անել ամեն օր։ Եկեք ավելի գործնական կիրառման բաժին երկու բառ խոսենք և ավարտենք։ Ինձ պետք է կանչել Տիրոջը և դա անել ամեն օր։ Ինչպես։ Մի քանի կարևոր բաներ կան։ Ինչպես մենք պիտի մոտենանք ամենակարող Աստծուն։ Առաջի բանը առանց որի հնարավոր չի մոտենալ Աստծուն՝ հավատքով։ Դա պետք է անել հավատքով, այսինքն վստահությամբ։ Աստծուն մոտենալը կնշանակի հավատքի հարց ունենալ։ Հավատքի հարց է սա, կանչել իրեն։ Հաջորդը, սա վստահությունն է, կամ վստահում եմ ես ամենակարողին կամ ոչ։ Սա վստահության հարց է։ Եվ նաև, ինչպես Աստված իրեն կներկայացնի Երեմիային, սա նաև կնշանակի, որ ես մոտենում եմ մեկին, որին ով լինելի գիտեմ, ճանաչում եմ իրեն։ Երբ որ կանչում եմ նրան, դա կնշանակի, որ ճանաչում եմ, գիտեմ ում եմ դիմում։ Միաժամանակ դա նշանակում է անձնական փոխհարաբերություն ունենալ Աստծոյին։ Միաժամանակ դա նշանակում է ամենօրվա հոգու պահանջն է դա իմ, Աստծո անունը կանչել։
Это личная ежедневная потребность души. Им хоку паханжне, карикне, аранс дран астацом марты чи карох. Инчпес чен карох аранс оти, чен карох аранс агутки. Ергор бану вор хозецинг. Инчпетки канчер тирочер. Евна лысуме, евна колоси, евка патасхани инс. Մենք պետք է հիշենք, որ մոտենում ենք ոչ թե կուրքերին, ոչ թե ինչ-որ փայտով, ոսկիով, ձերքով սարքած չաստվածների, այլ մոտենում ենք կենդանի աստծուն։ Մենք պետք է հիշենք, որ այդ աստվածը ամենակարող է։ Եվ պետք է հիշենք, որ մենք մոտենում ենք մեկին, որը անկարելին կարելի դարձնող է։ Ամեն։ Անկարելին կարելի դարձնող է։ Ուրեմն, վերանայինք մեր աղոտքի կյանքը այս առավոտ։ Ինչպես ենք կանչում, գիտեք, որքան մոտենում ենք և կանչում ենք, այդքան ճանաչում ենք աստծուն։ Որքան մոտենում ենք աստծուն, այնքան իր լույսը սփռվում է մեր վրա։ Որքան չմոտենանք, այնքան կհեռանանք սիրելիներ։ Որքան մոտենում ենք, իսկ ինքը սպասում է։ Արդար չկա և մեկը չկա։ Եվ որևէ մեկը չեն կարող ասել, որ Աման ես արժանի չեմ մոտենալ աստծուն։ Է, ով է արժանի։ Ով է այստեղ մեր մեջ ինձանից սկսած արժանին։ Արժանի չկա եւ մեկը չկա սիրելիներ։ Արդար չկա եւ մեկը չկա։ Եվ ուստի Աստված սիրում է մեղավորին, բայց ատում է մեղքը։ Աստված չի ատում մեղավորին, ատում է մեղքը, երբեմն տեղերով շփոթում է։ Աստված սիրում է մեզ, սիրում է քեզ եւ սպասում է, որպեսզի մենք մոտենանք իրեն ամեն օր։ Վերանայինք մեր աղոտքի կյանք այսօր։ Եվ ամեն օրը մեր դարձնենք մի օր, որի մեջ մենք կարող ենք ասել, որ կանչել ենք ամենակարող աստծո անունը, հաղորդակցվել ենք կենդանի աստծո հետ։ Եվ այդպես պիտի օրից օր, ամսից ամիս, շաբթից շաբաթ, տարից տարի ավելի և ավելի ճանաչենք իրեն։ Սիրելիս, այս խոսքը ինչ-որ մեկի համար է կամ բոլորիս համար է, անշուշտ բոլորիս համար է, բայց ինչ-որ մեկի համար հատուկ, որովհետև Տերը սրտից ծանրացրեց այս նյութը այսօր խոսելու, Սուրբ Հոգին պատահական բան չի բերում եկեղեցին։ Մի տատանվիր, վստահ եղիր, կանչի Աստծո անունը, և նա պիտի պատասխանի։ Եվ ես ու դու իր պատասխանած բոլոր աղոթքներով, տեսնելով իր մեծ և հզոր բաները, որ մեզ ցույց պիտի տա, պիտի փարաբանենք իրեն ամբողջ մեր կյանքով և երկնքում հավիտյանիս հավիտենից ամեն։ Ամեն։ Պարքաստություն խոսքերը։